Որքան արդյունավետ է կազմակերպվել մասնավորեցման գործընթացը տարբեր ժամանակներում, այս հարցը թեժ էր պահում մթնոլորտը պետգույքի մասնավորեցման 2006-2007 թվականների ծրագրերի կատարման 2014-ի տարեկան հաշվետվության քննարկման ընթացքում։ Հակքմբակցության ղեկավարը դժգոհեց, թե մեղադրանքներ են իրենց հասցեին հնչում 90-ականների մասնավորեցման գործընթացի առնչությամբ, որոնք ըստ նրա անհիմն են։ Լևոն Զուրաբյանը հիշեցրեց, թե ՀՀԿ-ն ժամանակին կոալիցիոն գործընկերել է եղել իրենց հետ, հետևաբար կիսում է պատասխանատվությունը։ Պետգույքի կառավարման վարչության պետը չուշացրեց պատասխանը։ Ինչի դուք մարդու պաշտոն եք վստահում։ Իհարկե ինքս էլ չեմ ուզենա անդրադառնամ նախորդ ժամանակահատվածներին, բայց կարող եք գնալ եւ տեսնել ձեր իրականացրած սեփականաշնորհման արդյունքները ամբողջ հանրապետությունով մեկ։ Նայեք ձեր ժամանակների սեփականաշնորհումներից առաջացած բյուջեի մուտքերին, գնահատման գործընթացներին։ Հրանտ Բագրատյանը մտեցավ ամբիոնին, պատգամավորը համարում է, թե Արման Սահակյանի հայտարարությունները ոչ թե մոտիկ չէին, այլ բացարձակապես իրականության հետ կապ չունեին։ Եթե մենք մի բան արած լինենք, հիմա մի լավ տեղում կլինեինք, ասաց Բագրատյանն ու շարունակեց. Բայց մի հատ կրպակ չենք վերցրել մեզ համար, այդպես ենք աշխատել հանուն պետության։ Բագրատյանը շարունակեց սեփականաշնորհած գործարանների անուններ թվելով, օրինակներ բերելով։ 2002 թվականին սեփականաշնորհել եք, ասել եք, որ փող ստանա 36 միլիոն կտա։ Պապս էլ ներ կաշխատեր, որովհետև ամիսը 100 միլիոն շատ էր տալիս։ Ամբիոնին մոտեցավ ժառանգության միակ ժառանգականը եւ հենց սկզբից հայտարարեց, որ թեմայի մասին չի խոսելու։ Փոստանջանը խորհրդանին առաջարկում էր դատապարտող հայտարարություն ընդունել Արցախի ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավոր Հայկ Խանոմյանին ծեծի ենթարկելու դեպքի առնչությամբ։ Փոխոսնակ Շարմազանովը փոստանջանին հիշեցրեց, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունն անկախ ժողովրդավարական պետություն է, ընտրված խորհրդարան եւ իշխանություն ունի եւ գործում է իրավապահ համակարգը, որն էլ կքննի եւ համապատասխան որոշում կկայացնի։ Ավելի քան համոզված եմ, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իրավապահ մարմինները կքննեն այդ հարցերը եւ օրենքի իրենց սահմանությամբ եւ Լեռնային Ղարաբաղի օրենքների ամբողջ ուժով կորոշեն ինչ է եղել։ Ազգային անվտանգության ծառայությանը վերաբերող օրենսդրական փոփոխություններով կառավարությունն առաջարկում է հնարավորություն ստեղծել, որ այս համակարգում նեղ մասնագիտական կրթություն պահանջող առանձին պաշտոններ համալրվեն գիտական աստիճան ունեցող եւ պարտադիր զինվորական ծառայությունից ազատված հետագայում պահեստազորում գրանցված անձանցով, նկատի առնելով ներկայ իրավիճակը եւ ազգային անվտանգության ծառայության առաջ ծառացած նոր մարտահրավերները։ Մտավախություն չունեք, որ դրանով մենք պարզապես ազգային անվտանգության համակարգը կդարձնենք կադրերի նշանակման բյուրո օլիգարխների, տարբեր բարձրաստիճան պաշտոնյաների զավակներն են, ովքեր ասպիրանտուրայի քողիտակ զբաղված են սովորական դեզերտիրությամբ։ Մանրակրկիտ ստուգման process է անցնում սկզբնական շրջանից մինչև վերջ, ինչ մակարդակի գիտնականը, ինչպես է թեզը պաշտպանել, ինչպես նշեցիք, բարեկամներն ովքեր են, հարազատներն ովքեր են, միանշանակ կարող եմ ասել, անհոգ եղեք, միջնորդությամբ ազգային անվտանգության համակարգում ընդունելություններ գրեթե չի լինում։ Եկեք այդ քարակուսի բաներից դուրս գանք։ Բազմաթիվ պատգամավորների երեխեք կարող է տաղանդավոր երեխեք լինեն, ասենք այդ երեխեքը կրակ են ընկել ու պատգամավոր երեխա են։ Ես դուք չեմ տվել ձեր գնահատականները անվանեք քարակուսի կլոր կամ երանգնի։ Ես տանձից եմ խոսում, դուք խնձորից։ Մեկ այլ փոփոխությամբ էլ առաջարկվում է սպայական բարձր կոչում ունեցողների ծառայության համար մեկ ընդհանուր տարիք սահմանել 65 տարեկանը։ Գործող օրենքով գեներալ-մայոր, գեներալ-լեյտենանտի ծառայության տարիքը սահմանված է 60-ը, իսկ գեներալ-գնդապետի համար 65-ը։ Եթե այդքան գեներալ լեյտենանտներ նույնպես 65 տարեկանից են մեկնելու թոշակի, նշանակում է, որ մենք այդքան մարդու 5 տարի հետո ենք կենսաթոշակի ուղարկելու, որը ծախսային ուրեմն փոփոխություն կլինի բնականաբար բյուջեում։ Գեներալ լեյտենանտի կոչում ունեցողները շատ սահմանափակ են ընդամենը 4 հոգի ազգային անվտանգության համակարգում, այնպես որ մեծ խնդիրներ եւ բյուջեում ծանր վիճակ հաստատ չենք հասցնել։ Երկխաղաղացիները չեն կարող ծառայել ազգային անվտանգության համակարգում, ասած ծառայության փոխտնօրենը, ովքեր իրավունք ունեն գաղտնալսումներ կատարել եւ որ դեպքում այս եւ այլ նեղ մասնագիտական գործառույթների վերաբերյալ էլ, Արզման Հարությունյանը պատգամավորին խոստացավ առանձին պատասխանել։ Մեկ այլ պատգամավոր Նիկոլ Փաշինյանն ասաց, թե ազգային անվտանգության ծառայողների աշխատասենյակներում Ֆելիքս Ձերժինսկու նկարին է հանդիպել։ Ոչ թե լավ կամ վատ է դատում պատգամավորը, այլ անհանգստանում է, թե արժե համակարգի ծառայության ընկալման հետ կապված խնդիր կարող է առաջ գալ։ Արզման Հարությունյանը միանգամից հարատուն պատգամավորի անհանգստությունը։ Միանշանակ կարող եմ ասել, որ մեկի աշխատասենյակում չկա ոչ կիսանդրին, ոչ էլ նկարը։ Միգուցե 88 թվականի մասին էր խոսք, կար, դրանից հետո չի եղել։ Խորհրդարանն այսօր սկսեց եւ երեք շաբթի կշարունակի լսել 2015 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը։
Սիրանուշ Մուրադյան, Հակոբ Թումանյան, Առաջին ալիք։